Բարև ձեզ, բարեկամներ, բաց տիվին է կրկին եթերում, բաց տիվին, որի հետ տեսնում եք վերջին շրջանում ինչեր է կատարվում, դել չեմ խոսում են սկզբունքի մասին բաժանիր որդիրես, որը մեր երկրում վաղուս դարձել է ապրելակեր, գործելակեր, և ամեն կեր փորձում են ինչ որ լավն է առաջավորը այդպես խաթարել, չթողնել, որ այդ կառույցը իր զարգացումը ստանա. Բայց բաց տիվին այն ալիքն է, այն հարթակը, որը միշտ լինելու է, նորից եմ կրկնում, մենք բաց ենք լինելու բոլորի համար, լինի դա դիմություն, ընդդիմություն, կապ չունի, մենք մի ժողովուրդ ենք, մի ազգ, և այսօր մեր տաղավարում մենք հյուրընկալել ենք մի անձնավորության, ով հենց նման սկզբունքով մոտենում է իր բոլոր գործերին. Բժիշկ Նեյրովիրոբուշ Մարինա Խաչատրյանն է այսօր մեր տաղավարում. Մարինա, բարև ձեզ. Բարև ձեզ, պարոն Օշյան, ուրախ եմ ձեզ տեսնելու համար. Շատ ուրախ եմ ձեզ տեսնելու սկապակցությամբ, և ամենակարևորը շատ գեղեցիկ, հաճելի էսպես արտաքինով նստած մեր տաղավարում, և ամենակարևորը միշտ բաց ու թափանցիկ մեր բոլոր ունկնդիրների համար. Ասում եք, որ ամեն ինչ լավ է գնում։ Հույս ունեմ, որ դուք եկել եք լավ, և սպասում ենք, որ շուտ վերադառնաք։ Մարինա, ընդամենը մեկ օր և ես արդեն կլինեմ Երևանում, մենք արդեն հաջորդ հանդիպումը կանցկացնենք բաց տիվի տաղավարում, կարոտել եմ բոլորիդ է։ Փոխադարձ։ Մարինա, թե իրավիճակ, որ այսօր կա Հայաստանում, շարունակում է ունա շատ անհասկանալի, շատ բաց, խառը, իրադարձություններ են տեղի ունենում, ձեր կարծիքով ինչ զարգացումների ենք մենք ականատես լինելու։ Պարոն Օշյան, շատ վատ վիճակում է մեր երկիրը, և երբ որ ես այսպես ասում եմ, ինձ ասում են մի հուսալքիր մարդկանց, բայց եթե չես խոսում, ապա մարդկանց գլխի տակ փափուկ բարձ ես դնում, հետևաբար նրանք պատրաստ չեն որևէ գործողության, պատրաստ չեն հայրենիքի պաշտպանության, պատրաստ չեն սեփական ընտանիքների պաշտպանության, դրա համար ես գերադասում եմ մարդկանց իրազեկել, որքան էլ որ այսպես ասեն, որ ես չար եմ, չգիտեմ ինչ, գիտեք, ես այս ամեն ինչին վերաբերում եմ որպես բժիշկ, եթե դու չգիտես ռեալ ախտորոշումը, դու չես կարող նաև արդյունավետ բուժել, հետևաբար, եթե դու չես կարողամ գնահատել քո երկրի ռեալ վիճակը, չես կարող նաև դրա դեմ ռեալ պայքար մղել։ Եվ անչափ կարևորում եմ կրթության ու իրազեկվածության հարցը այս առումով նույնպես, ու մի փոքր ցանկանում իհարկե խոսել մեր սահմանային անվտանգության մասին, եթե այդ հարցը հետաքրքիր է, եթե… Շատ կարևոր է։ Պարոն Օշյան, շատ կուզեի անդրադառնալ այսօր մեր գեներալներին, և հարգված, և այսպես կաբինետներում ուղղակի նստած և աշխատավարձ ստացող, ինչ առումով։ Վերջերս լսեցի մի հարցազրույց, երկու օր առաջ լսեցի մի հարցազրույց, որը կատարվել էր մեկ տարի առաջ նկարահանումը, մեր հարգարժան գեներալներից մեկն էր հարցազրույց տալիս, անունը չեմ ուզում նշել, որովհետև գիտեք, բոլոր գեներալներն են այդ մոլորության մեջ, և ինչ էր ասում այդ գեներալը, ասում էր մեկ տարի առաջ դեռևս, ասում էր, որ շատ շուտով Հայաստանը Արցախին կապող երկու ճանապարհ է լինելու։ Ուզում եմ, որ այդ մարդը հիշի իր արտահայտությունը, և մենք բոլորս հիշենք, ու հիմա տեսնենք ինչ վիճակում է մեր Արցախը։ Մեր Արցախը այլևս կտրվում է Հայաստանից, մեկ ուսացվում է, փորձեր կատարվում ընդհանրապես հայաթափել Արցախը, ինչը իհարկե ոչ միայն Արցախին է վտանգ սպառնում, այլ նաև Հայաստանի Հանրապետությանը։ Հետևաբար ես մեր գեներալներին, ովքեր նաև ասում էին, որ այն նստելու ենք ամեն ինչ լավ է լինելու, նստելու ենք թամաշա ենք անելու, նայելու ենք, թե ոնց են մեր հողերը հետ տալիս մեզ, թե ինչու պիտի քո հողերը քեզ հետ տան, առանց քո ջանքերի ես չեմ հասկանում, կամ մարդիկ գեներալներ հիմա, որ իրենց կաբինետներում նստած կամ պոստերում, հա, աշխատող այսինքն մարդիկ, հրամանատարներ, ոչ միայն գեներալներ, ասում են, որ մեզ խոստացել են, որ այսպես ամեն ինչ դեպի վատն է գնալու, հետո մի օր զարթոնք ենք ապրելու, գնալու ենք, հասնելու ենք Բաքու, նավթամուղ ենք պայթեցնելու, ծով ենք ունենալու։ Ես այդ գեներալներին ուզում եմ ասել, որ հարգելներս, ինչպես որ այն պարագայում, որիս օրինակը բերեցի, հա, երկու ճանապարհ պիտի իբրև ունենայինք, բայց այսօր ունենք շրջափակված Արցախ և շրջափակված Հայաստան, այնպես էլ ձեր պնդումները, կամ որ ձեր գլխի տակ փափուկ բարձ են դնում,
Da, իրականության չի համապատասխան եւ չի համապատասխանելու։ Դրա միակ նպատակը այն է, որ ձեզ որպես գործուն մարմին, որպես ուժ, որը գիտելիք ունի, որը հմտություններ ունի, որը կարող է գիտելիք փոխանցել սերունդների, ուղղակի չեզոքացնեն։ Եվ դուք հավատալով գեղեցիկ վարդագույն երազներին ոչ մի քայլ չնախաձեռնեք։ Այս առումով մի թեկուզ կուզեք ասենք հանցագործության մասին հաղորդում ներկայացնեմ։ Բայց ես կուզեի, որ այդ հանցագործության մասին հաղորդումը գրավոր ձևով ռազմական ոստիկանություն, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայություն ներկայացնեին մեր զոհված տղաների հարազատները։ Ինչի մասին է խոսքը, պարոն Ղոշյան եւ սիրելի հայրենակիցներ։ Այս տարվա սեպտեմբերի դեպքերից, հա, առաջ անուններ չեմ տա, որովհետեւ չեմ ուզում այդ մարդկանց գցել հարվածի տակ։ Բայց մեր առաջնագիծը պահող հրամանատարները դիմել են իրենց կորպուսի ղեկավարությանը, խնդրելով, պահանջելով, գրավոր են դիմել, բանավոր են դիմել, ծանոթ խառնելով են դիմել, չոքեչոք քովներն են գնացել, ասել են խնդրում ենք, հարցակում են լինելու, ունենք մեծ կուտակումներ։ Մեզ տվեք մեզ դրամաչափի տեխնիկա, հրետանի, մինամյոտներ, հա, 120 միլիմետրանոց եւ այլն, որովհետեւ հարցակում են լինելու, մենք չենք կարող պաշտպանենք նրանց, պատասխանել են, որ գիտեք, չունենք։ Մինչդեռ այդ հրետանին այսօր էլ գտնվում է այդ կորպուսների հրամանատարների ուրեմն տիրապետության տակ, այսինքն մենք զենքը ունենք, բայց ինչ-ինչ պատճառներով, դա կլինի դիտավորություն, դա կլինի հանցավոր անգործություն, դա կլինի կոռուպցիոն պատճառներով, դա կլինի դավաճանություն, թող այդ գնահատական իհարկե տան իրավապահները, ես ճիշտ է, որոշ գրագիտությունն եմ իրավական ոլորտում, բայց լիարժեք չի եւ ոչ էլ դիպլոմ ունեմ, որ գնահատական տամ, բայց թող տան, խնդրեմ։ Մենք ունենք, չէ՞, երևի թե ռազմական ոստիկանությունը մարդիկ, ովքեր մի փոքրիկ գոնե հայրենասիրության նմուշ ունեն, նշույլ ունեն իրանց մեջ։ Ունենք, չէ՞, ազույն մարդիկ, ովքեր հայրենասեր են, ովքեր հայ են մնացել, ովքեր չեն վաճառվել մեծ մերձավոր արևելք ծրագրի շրջանակներում արևմուտքին։ Ունենք այդ մարդիկ, մարդկանց։ Ես ինչով կարող եմ օգնել։ Թող իրենք ինձ ասեն, Մայնա Խաչատրյան, դու կարող ես այս հարցով մեզ օգնել, ես իրենց կօգնեմ։ Բայց իհարկե ես էլ եմ ընտրելու, թե ում օգնեմ, որովհետև ես չեմ պատրաստվում թուրքի շպիոններին օգտակար լինել, որ հետո տանեն այս կամ այն մարդու գլուխը ուտեն։ Բացառվում է, ելեն միամիտ Մայնան չի այստեղ իրենց առաջ նստած։ Ու հարց կանում են նրանով, որ այսօր էլ կան կուտակումներ մեր սահմանների մոտ, սարսափելի կուտակումներ, հարձակվողական տեխնիկա, եւ Արցախի շուրջ, դե Արցախը ռուսը պահում է էլի, եւ Սյունիք, եւ բոլոր գեղարքունիքներ շատ մեծ վտանգի տակ, ինչու ոչ Տավուշը։ Մենք միշտ այսպես ենք, չէ՞, մտածում, Տավուշը հանգիստ է, բա հենց այդ կողմից էլ հարձակում է լինում, որ կողմից, որ մենք համարում ենք, որ ապահովենք։ Հիշեք, եկեք Տավուշյան դեպքերը 20 թվականի պատերազմից, մեծ պատերազմից առաջ, Տավուշյան պատերազմը, որ այնտեղ շեղեցին, հետո ինչ արեցին Արցախում։ Հասկանում եք, այսինքն անընդհատ այսպես շեղելով, հավաքելով տեխնիկան, հավաքելով զորք տերորիստների, ովքեր հագեցած են ամեն ինչով, ամեն ինչ ունեն այդ մարդիկ։ Այնպիսի նարկոտիկներ ունեն, որ անգամ թևը ոտը կտրած, քիչ ամնում գլուխն էլ կտրած, այդ նարկոտիկը իրենք իրենց ներարկում են, և ցավ չզգալով, այսպես զոմբիացած կրակելով առաջ են գալիս։ Ու մեր էս երեխեքը, որ այսօր անգամ տերմոբիլոյի խնդիր ունեն։ Այս ծրտին, տեսեք, ես մի օր եմ անցկացրել խրամատում, այս վիճակում եմ, հա, հայտնվել, դեռ ավելի վատ էի, ձայնս երևի զգացվում է, որ կտրված է։ Բա պատկերացնում եք այդ խրամատը պահող, օրերով պահող 18 տարեկան երեխու վիճակը, ով ոչ նորմալ բացինկա ունի, ոչ նորմալ սնունդ է ստանում, ոչ նորմալ տականալու պայմաններ ունի, կան իհարկե հրամանատարներ, եկեք ես դա չեմ կարող ուրանալ, ովքեր իրենց զորքի մասին շատ են մտածում, ովքեր շատ մեծ գործ են անում, եւ մենք ամեն կերպ փորձում ենք նաեւ մենք օգտակար լինենք այդ մարդկանց։ Բայց կան հրամանատարներ, ովքեր, հա, չէ, այստեղ մի եկեք, այստեղ մեզ պաշտպանություն պետք չի, մեզ բմբուլ պետք չի։ Այ այս վիճակն է։ Եվ այդ մասերում հասկանում եք, նույնիսկ այդ սահմանի մոտ ապրում են քաղաքացիական բնակչություն, երեխաներ, հղի կանայք, տարեցներ,
Եվ ես կողմ չեմ, որ այդ մարդկանց տարհանեմ, ոչ, հակառակը, այդ տարածքները պետք է վերաբնակեցնել, որ զինվորը պատասխանատվությունը զգա։ Չնայած ես ասեմ, որ մեր 18-20 տարեկան զինվորները այսօր մեր հիմնական պաշտպանությունն են։ Այո, ունենք եւ ազատամարտիկներ, եւ ունենք ուրեմն պայմանագրային զինծառայողներ, կամավորներ, ինչու ոչ, երկրապահից որոշ մարդիկ են մնացել, հա, որովհետև մեծ մասի գլուխը կերան, տարան սարքեցին, ես չգիտեմ ինչ սարքեցին այդ մարդկանց, այսպես պագոնները դրած, իբրև թե իրենք երկրապահեն, ամբողջ օրը կազինոներում վերընգած գումար են խաղում։ Այսինքն մեր բանակ այնպիսի շանորն են գցել, որ մենք կանայքս ենք արդեն այս ամեն ինչին փորձում ուղղություն տալ, այս ամեն ինչի մեջ խառնվել, ինչու ես պետք է բժիշկ մարդ լինելով, այդ ձեր տաղավարից պետք է գնամ նաև հիվանդներիս տիրություն անեմ։ Ինչու պետք է ես առավոտից հիվանդներիս մոտ չլինեմ, այլ կամ ձեր եթերից, չխոսեմ շատ գեղեցիկ բաների մասին, կարող եմ չխոսել, փառք Աստծո, կարդացածել եմ, տեսածել եմ, լեզու էլ ունեմ, բայց խոսում եմ սահմանի վիճակից, խոսում եմ պագոնները դոշներին խփած և հետույքները իրենց կաբինետների, նստարաններին վերքցած հաստափոր գեներալների մասին։ Ինչով են զբաղված այս մարդիկ, ինչու դուք մինամյոտներ չեք տվել սեպտեմբերին, սեպտեմբերի դեպքից առաջ, ինչու ձեր զորքը պատրաստված չէ, որտեղ են ձեր մինաների մեջի տրացիլը, որտեղ է, այս ինչով եք դուք զբաղված, ինչ է նշանակում դուք մինայի մեջի տրացիլը հանել եք, ծախել եք հանքերին, որ տրակացնեն, ոսկի հանեն, կամ ինչ է նշանակում դուք տրացիլ եք արտադրում Հայաստանում, բայց Հայաստանի բանակին չեք տալիս, կարող եք ինձ բացատրել, ես պահանջում եմ, որ այս ամենը բացահայտվի, իսկ ով պետք է բացահայտի, ով է, որ Թուրքիի ծրագրով փող ստացած վերընգած են կաբինետներում, ես չեմ հասկանում, կամ ինչու չեն տանում, նայեք, տանում են կանանց իբրև թե մարզելու, սովորեցնելու, ուրեմն այսպես է կոչվում, հա, հղի դիրքով, այսինքն կանգնած կրակեցիր, վայ այսինչ լավա, մեկից մեկ 100-ին խփեցիր, ապրես 100 մետրի վրա, հոյակապա, այսպես մի կես ժամ պրիցել ես բռնում, մալադեց, հիմա չոքի, չոքած դու սնայպեր ես, քո նմանը չկա, դե հիմա պարկի սիրելիս, վսյո, քեզ ուղարկում ենք թուրք խփելու, այսպես են մարզում, այսինքն ինչ-որ մեկը համոզված է, որ պատերազմի դաշտում մարդ ունի կես ժամ ժամանակ, որ պրիցել բռնի, ումի ինչ-որ մի նշան բան կամ 100 մետրի վրա, պրիցել բռնի կես ժամ ու թշնամի ոչնչացնի, հասկանում եք, այսինքն նաև այս մարդկանց գլուխն են ուտում, այս մարդկանց են մոլորեցնում, խափում են, իբրև փողեր են, վստահ են, որ փող են դուրս գրում այս ծրագրերի վրա, ժողովուրդ են տանում ձեզ, տանում են կործանման, ուշքի եկեք։ Շատ կարևոր հարցերի մասին եք խոսում, իհարկե ազգային անվտանգության բանակին առնչվող հարցերը մեզ համար այսօր խիստ արդիական են ու կարևոր, բայց ձեր խոսքից ես հասկացա, որ իրավիճակը թե բանակում, թե ընդհանրապես այդ ոլորտում շատ անմխիթար է։ Այո, պարոն Ղուշան, շատ անմխիթար է, բայց ես ամեն ինչով զբաղվելու փոխարեն, ի՞նչ են անում, հրապարակի մեր պատմամշակութային արժեքներն են ոչնչացնում, լուսային շոուներ են անում, ես համոզված եմ, որ հրապարակում հավաքված մարդկանց մեծամասնությունը հայել չէր, գնացել էին ընտեղ հավանաբար, դե գիտեք, 150 000 դոլարի ներդնում են անում և քաղաքացիություն կարող են ստանալ, իհարկե ինձ համար անչափ հետաքրքիր է և մտածում եմ ես, որոշ իհարկե կարծիքներ ունեմ, վելուցություններ ունեմ, թե ինչպես են 200 000 ռուս եկել Հայաստան, ինչ նպատակով են եկել, 80 000-ն արդեն քաղաքացիություն է ստացել, իհարկե ինձ ռուսները չեն վախեցնում, վախեցնում են հանգամանքը, որ այդ ռուսները կարող է ռուս չլինեն, կամ լինեն են Սորոսի վաստակների խմբից, ովքեր որ տանեն քայքայիչ հայի համար ապազգային քաղաքականություն, այստեղ ունենալով քաղաքացիություն, ինչու ոչ նաև ընտրելու իրավունք, եւ օրինակ հաջորդ ընտրությունները նորից ընտրեն Նիկոլին եւ իր բանդային, սա ես մտահոգությունը ես ունեմ, բայց տեսեք, ազգային ժողովը բերում է, բերեց եւ կարծեմ ընդունես, թե կընդունի մի օրենք,
Vorov պետք է մեր քաղաքացիների բոլորի, այդ թվում նաև թոշակառուների եկամուտները, ծախսերը ներկայացվեն պետության։ Հա, այսինքն հաշվետվություն ներկայացվի։ Սա աբսուրդ է։ Բացատրեմ ինչու, հիշում եք COVID-ի են համաճարակ կոչեցյալի սկզբնական մասում, որ տեղաշարժման թերթիկներ մեզ ստիպեցին գրել։ Եվ գիտեք, հա, ես ինչ Մարինա Խաչատրյանը, ես ինչ օրը դուրս եմ եկել տանից, եւ օրինակի համար, օրինակ ես գնում եմ ինչ որ դիսկոտեկ, թեև երևի 19 տարեկան ծերսկոմ դիսկոտեկ չեմ մտել, ասենք ես գնում դիսկոտեկ, բայց գնում եմ, որ գնում եմ Հայկան ու Շտատիկի խնամելու, ոստիկանը կանգնացնում պարեկեր ինչեր, կանգնացնում ստուգումա, ոչ պիտի մանա ես դիսկոտեկ եմ գնացել, թե Հայկան ու Շտատիկին խնամելու։ Հիմա նույն է այստեղը։ Հիմա օրինակ ես ստանում եմ ենթադրենք, ստանում եմ 150,000 դրամ աշխատավարձ եւ իմ հայտարարագրում գրում եմ, որ 150,000 դրամի այդ ամսվա ընթացքում զուգահեռ թուղթ եմ առել։ Կամ եթե ես գնում եմ հարսանիք, ծնունդ, կնունք, չգիտեմ, հա, կամ գումար եմ նվիրում, ես դա ոնց պիտի հայտարարագրեմ, հա, այսինչ եւ այսինչ ամուսնական զույգին ամուսնության կապակցությամբ այսքան գումար եմ նվեր տվել։ Կամ իմ երեխային օրեկան որոշակի գումար եմ տալիս, որ օրինակի համար գնի բուլկի եւ ասենք թե հյուտ, ջուր։ Պետք է այդ ոնց պիտի լրացնեմ հայտարարագրում, հա, 50 դրամ բուլկի կամ 100 դրամ բուլկի, 160 դրամ ջուր։ Կամ մտնում եմ դեղատուն, հա, ասենք թե հաբեր եմ գնում, որպեսի կոկորդիս ցավը անցկացնի, 1 հաբ, ասենք թե ինչ դեղից, եւ ասենք 1500 դրամի կանացի բան են չա, տագդիր, հա, պակետ։ Այդ ես ոնց պետք է հայտարարագրում գրեմ։ Կամ տղամարդիկ, հա, որ լեվի են գնում, պիտի գրեն, ասենք թե այսինչ որակի, այսինչ տեսակի, այսինչ բան։ Հասկանում եք սրա աբսուրդայնությունը, պարողուշան։ Սրանք կատարյալ մեզ են հիմա այդտեղ դրել, իրենք են հիմա, թե ինչ որ բան են ուզում, փող են աշխատում, փող են լվանում, այս ծրագիրը բերելով, հա, երևի այդպեսի գրանտ են շահել։ Գրանտ ասեցի, հիշեցի, Սորոսի գրասենյակի մասին 2 բառ ասեմ։ Իհարկե հայտարարություն եղավ, բացահայտում եղավ, կամ չգիտեմ ով այդ լուրը տարածեց, գուցե հենց Սորոսի գրասենյակից էլ դուրս եկավ, որ Սորոսի գրասենյակը Հայաստանում դադարեցնում է իր գործունեությունը Սորոսի մեծ գրասենյակի տակ։ Եվ այս պահի դրությամբ կասեցված են բոլոր իրենց գրանտերը, փող չեն տալիս։ Իհարկե սա մի կողմից ուրախանալու տեղիք է տալիս, եւ ես սա կապում եմ Պուտինայից հետ Հայաստան հապկի շրջանակներում։ Հիշում ենք, որ նայեք, այստեղ էլ հաջորդ աբսուրդն է գալիս։ Հեսա կվերադառնանք Սորոսի գրասենյակին։ Տեսեք, Նիկոլ Փաշինյան կոչվող անձը հանդիսանում էր հապկի նախագահ, հա, Հայաստանն էր հապկի նախագահ։ Նիկոլ Փաշինյանը մեր երկրի, ու ասեք թե իր երկրի, հա, իմ երկրի մայրաքաղաք Երևանում, որի վարչապետի աթոռը ինքն է զբաղեցնում, այսինքն ինքն է տերը, ղեկավարը, շեֆը, ասողը, ընդունում է բոլորին Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում, Հայաստանը նախագահում է հապկը այդ ժամանակ, ու ինքը իր մեքենայով, Հայաստանի դրոշով մեքենայով չի գալիս այդ հանդիպման վայր, ինքը նստում է Պուտինի մեքենան, ռուսական դրոշով մեքենայով գալիս է, հասնում է այդ իրենց հավաքի տեղը, հավաքատեղին, որից հետո դուռը չեն կարողանում ահագին ժամանակ բացեն, թե այնտեղ Պուտինը ինչ էր անում իր հետ, ես չգիտեմ, բայց հետո երբ որ ի վերջո բացում են Պուտինը, դուրս է գալիս, այսպես կիսահանված, հա, կոստյումը նոր հագնում է դրսում, այն մյուս կողմից դուրը բացում են, Փաշինյան Նիկոլը դուրս է գալիս կամերատակած դեմքով, դե ինձ ասեք, ես ինչ պետք է մտածեմ։ Որից հետո նկար են հրապարակում Պուտինը իր զոնտիկով, այս խեղճ, որ խեղճ ու կրակին, ինչի էին առան զոնտիկ թողել, երևի շատ հեռու էր էլի իր տունը, այդպես օվկիանոսից այն կողմ էր, զոնտիկ մոռացել էին բերել։ Ու վсё, Պուտինի հովանոցի ներկա։ Որից հետո հայտարարություն է տարածվում, որ փակվում է Սորոսի գրասենյակը։ Ես անշուշտ ուզում եմ, որ Սորոսի ոտը Հայաստանից կտրվի, ինչպես որ Ռուսաստանը կտրեց, որովհետև դա չարիք է։ Բայց ես կարծում եմ, որ հենց այդ մեքենայում, ես չգիտեմ, ի՞նչ տեսանյութ է տեսել Փաշինյան Նիկոլը, կամ տեսանյութ էր գուցե միլիոնների հետ կապված, որ աչքերը պլպլում էին,
Ես չգիտեմ ինքը ինչ գործողություն է արել կամ ինչ բռնության է ենթարկվել ֆիզիկական կամ հոգեբանական, չգիտեմ, մեքենայում չեմ եղել, ճիշտ ասած ներսից էլ ինֆորմատոր չունեմ, բայց մի բան գիտեմ, որ կամերատակած ինքը դուրս եկավ ու խոստացել է հավանաբար Պուտինին, որ սորսի գրասենյակը կփակի. Բայց հենց այստեղից ես թող եթե ռուսերեն կթարգմանեն հասցնեն նաև Վլադիմիր Պուտինին, որ պարոն Պուտին ոչ մի սորսի գրասենյակ չի փակվելու, պարզապես հավանափոխություն արվելու և բոլոր գրանտակերներին ուղղակի զգուշացվել է, որ որոշ ժամանակով գրանտերը սառեցվում են և շուտով այլ անվան տակ այդ գրանտերը նորից վերագործարկվելուն, այնպես որ այդ նույն գործակալները շարունակելու են գործել Հայաստանում ուրիշ անվան տակ։ Մարինա, իհարկե առողջապահության ոլորտը նույնպես շատ խղճուկ վիճակում է, էլ չեմ խոսում, որ մարդիկ փաստորեն զրկվել են պետպատվերից, հիմա ասում են վիճակը այնպիսին է, որ դրամ չկա, մի խոսքով անգամ հաշմանդամները չեն կարող պետպատվերից օգտվել, և սա այն պարագայում, որ միլիոնավոր դոլարների օգնություն է եկել մեր առողջապահության նախարարություն, էլ չեմ խոսում են միլիոնավոր դոլարները, որ չգիտես ինչի վրա է ծախսվում, պարգևատրումներ, նմանատիպ անհետեցություններ, և այս վիճակը մեզ մոտ առողջության ոլորտին առնչվող հեռանկար չունի, ինչն է պատճառը։ Պարոն Ուշյան, պետպատվերը այո փակ էր, դուք իրավացիք, այս երկու օրը բացվել է, և արդեն հնարավորություն ունենք պետպատվերով մեր քաղաքացիներին բուժօգնություն ցույց տալու, իհարկե խոսք չէր գնում անհետաձգելի վիճակների մասին, բայց այնտեղ էլ կային սահմանափակումներ, որովհետև բավականին սուղ էր նույն վերակենդանացման բաժանմունքներում ֆինանսավորումը և այլն, դե մի կերպ անկեղծ պիտի լինեմ, յոլային գնացել, մի կերպ եմ, որ և հիվանդանոցները, և բժիշկները ամբողջ ռեսուրսով այս չեղած ֆինանսավորման պարագայում ոչինչ, կարողացանք տակից դուրս գալ։ Պատճառը նա է, որ հաշվեքնիչ պալատը, երբ որ զեկույց ներկայացրեց COVID-ի հետ կապված չարաշամների հետ կապված, կարծեմ հսկական գումարի մասներ խոսքը, և ոչ մի հետաքննություն չիրականացվեց, Արսեն Թորոսյանը մինչ այսօր ազգային ժողովի պատգամավոր է, ոչ մեկ չմտավ, այդ մարդուն մանդատից չզրկեց, և չասես տղա ջան, այ միատ գնանք տենանք, այդ ինչ փող էս լվացել։ Պատճառը նա է, որ տուբերկուլոզի դիսպանսերի պատվալային հարկում դիակներ գտան տղաների որդու կերած, ու ոչ մեկ Անահիտ Ավանեսյանին չասեց, Տիկին Ավանեսյան, մի հատարի տեսնենք, ես ինչ է կատարվում, ես ինչ է սարը։ Հասկանում եք, այդ է պատճառ, պատճառն անպատժելիությունն է, ես մարդիկ գիտեմ, թե իրենք ամեն ինչ, ինչ որ անեն, մնալու են անպատիժ, բայց այստեղ մենք խնդիր ունենք, մենք խնդիր չունենք, իրենք խնդիր ունեն, երբ որ ֆաշիստական Գերմանիան իրեն լավ էր զգում և կոնցլագերներ էր սարքել, այդ կոնցլագերներում ուրեմն մարդկանց վրա ինչ ասես, ինչ փորձ ասես անում էին, ամենավերջին հակամարդկային փորձերն էին անում, այդ բժիշկները չէին մտածում, որ իրենք հետնեն Նյուրնբերգի դատարանում, այդ բժիշկները մտածում էին, որ իրենք մի հրաշալի մարդիկ են, ովքեր փրկում են գիտությունը, ովքեր փրկում են մարդկությունը, հիմա սրանք են։ Ես ասել եմ և ասում եմ, ես մի փոքր լիազորություն ունենալու պարագայում, հիմա ես լիազորություն չունեմ, իմ ժողովուրդը ինձ այդ լիազորությունը չի տվել, բայց մի փոքր լիազորություն ունենալու պարագայում, եթե Աստված բարեգույթ գտնվի և օրինակ ես այդ ինչ որ վերահսկողական կառուցում առողջապահական ոլորտում, չգիտեմ դա ոնց կլինի, իհարկե ոչ այս իշխանության հետ, բացառվում է սրանց հետ, բայց ես այդ ամեն ինչը բացահայտելու եմ, և ես մարդկան բոլորին հատ-հատ, ովքեր կատարել են հանցագործությունները, պիտի ուղարկեմ Նյուրնբերգյան դատարան, թող դա լինի հայկական Նյուրնբերգ, թող դա լինի, ասենք թե Մարալիկի դատարանը, կա այնտեղ դատարան, ես չգիտեմ, Մարալիկյան դատարանով թող անցնեն, բայց սրանք պետք պատժվեն օրենքի ողջ խստությամբ, սրանք պետք է ոչ թե նստեն բանտերում, այլ ամեն ինչ պիտի անենք, որ մահապատիժը վերադառնա, որպեսզի ինչպես որ այսօր Գերմանիայում վախենում են մարդկանց վրա այլևս փորձարկումներ անեն, այնպես էլ հաջորդ հազարամյակներում, միլիոնակներում սրանք վախենան մարդկանց վրա փորձարկում անելուց, որովհետև այսպես չի կարելի, պարոն Ուշյան, դա հասկանում եք, այս մարդիկ այս անպատժելիության մթնոլորտում իրենց այնպիսի մի շեյխեր են ուզում, այնպիսի մի շեյխը իրա Դուբայում այդպիսի բաներ չի անում, սրանք ես ինչ են անում, ես չեմ հասկանում, սա հանցագործություն է, սա
Ha, մարդկանց թողնում են առանց ֆինանսավորման, հիվանդանոցներին թողնում են առանց ֆինանսավորման, բա բյուջեն փրցելա, բա որ բյուջեն փրցելա, դու ինչ ես պարգևա վճար ստանում, քո ազգային ժողովի նախագահը ինչու է կատար թռնում, հեռուստացույցով շատ լավ նայում ենք ֆուտբոլը, լավ էլ բալետ ենք անում, թող նստեր իմ նման տանը նայեր, տան չի ուզում նայի, թող գնա իր սիրելի փաբերից մեկում նայի, պիտի գնաս, ես իմ քանի հազար դոլար ծախսես, այն պայական, երբ որ քո սոցիալապես անապահովը կամ ապահովը փող չունի, որ գնա բուժվի, ինչու պետք է ես նյարդայնանա, մեկ ուրիշ բժիշկ նյարդայնանա, որ այն մարդ պետ պատվեր չկա, որ ես ես մարդու կյանքը կարողանամ փրկել, հասկանում եք, երբ որ դու հարազատի հետ ես խոսում, դու բացատրում ես ես ամեն ինչ, իրենք չեն կարողանում ընկալել, որ քո ձեռքերը կապված են, հալա ինձ ճանաչելով էլի հասկանում եմ, որ ես չեմ խափի, իդեպ էստեղ ուզում եմ մեր հայրենակիցներին շնորհակալություն հայտնել և իմ փոխադարձ սերը արտահայտել իրենց նկատմամբ, որովհետև ես վերջին ժամանակներս հատկապես որտեղ որ գնում եմ, իհարկե շատերը ձայնից են ճանաչում ու շնորհակալություն են հայտնում, ես էլ շնորհակալ եմ, որ այս սարսափելի իրավիճակում դուք չեք կորցրել ձեր զգոնությունը ու դուք չեք կորցրել հավատը մաքրության ու արդարության նկատմամբ։ Ինձ ճանաչում են, ասենք թե հավատում են, հասկանում են, որ հա, եթե ձեռս ճար լինի, անպայման կանեմ, բայց այնքան բժիշկներ կան, որ բժշկի հանդեպ վստահությունը և բժշկի հանդեպ հարգանքը վերացել է, և ընդհանրապես ես վաղ մյուս օր աստված առաջ, եթե մի բան ստացվի, որ ես կարողանամ ինչ-որ մի որոշող դիրքում հայտնվեմ, ես պետք է այնպիսի մի պաշտպանական մեխանիզմ ստեղծեմ մեր երկրում, որ բուժ աշխատողը նույնպես լինի պաշտպանված, բայց դա այդ բուժ աշխատողին իրավունք չտա մարդու վրա ապօրինի փորձեր անի, հասկանում եք, մենք հոյական բժիշկներ ունենք, բայց ունենք այն ամենաստորագույն տեսակներ, որ հանուն երկու կոպեկի պատրաստ են, գնում են, չարենցավային ծահազանգ եմ ստացել, որ գնում են և գարդասիլ են սրսկում 14 տարեկան աղջիկներին առանց ծնողների իմացության, բոլոր ծնողներին ահազանգում եմ, ձեր աղջիկ երեխեքին, ձեր տղա երեխեքին, զգուշացրեք, ոչ մեկ հանկարծ չգա և առանց ձեր գիտության, ձեր երեխաներին բան չսրսկի, պոտորվեցի ասելով, էլ չեմ ուզում ասեմ, որովհետև ես ասել եմ, ամբողջ ինֆորմացիան տվել եմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես չեմ կարող ընդհատ նույն պրոբլեմի վրա ֆիքսվեմ, մենք այնքան պրոբլեմներ ունենք, այդպես են ան, պրոբլեմը գցում եմ, որ ես շեղվեմ, մյուսը շեղվի ես ուղությամբ, ու թողնենք այն պրոբլեմները, որոնք մեր կյանքն են տանելու, որոնք մեր երկիրն են տանելու, կամ ազգային ժողովը նախագիծ աբերել օրը, հա, օրենք աբերում, որ թշնամու հանդեպ ատելություն սերմանել կամ թշնամուն ատել չի կարելի, ե լուրջ եք ասում, դե եք է գնանք, ով է ես ձեր թշնամին եմ, ու թշնամին եմ, միատեք եք տեսնենք ինձ ով ասեր բացատրում ձեզանից, ես ինչ բաներ, այսինքն թուրքը գա մտնի մեր երեխեքին մորթի, մեր կանանց մատը կտրի դնի բերանները, տկլորացնի ոտերը կտրի, այսպես նկարի երեխեքը տենան վատանան, թուրքը գա մտնի մեր ուրեմն տներից մեկը երեխեքին բռնաբարի, մորը բռնաբարի, բոլորի վրա նկարչություն անի դանակով, հորը գժվցնի քցի ջանները, ես իմ ինչ անի, ոչ մի ԱԱԾ-ը, ոչ մի ոստիկանություն ես հարցը չկարողանալուցի, ես այդ թուրքին ասեմ ինքը իմ թշնամին, չի, ես չեմ հասկանում, կամ գա 40 օրեկան, հա, տարիների առաջ, 40 օրեկան երեխուն ընտանիքի հետ վերացնի, ես ասեմ թուրքը թշնամի չի, պետք է իրան չատեք, ես ինչ բաներ, ու խոսքին գնում է, տեսեք, երբ որ ես այս հայտարարությունը տարածեցի պարոն Ղուշյանի մեջում, մարդիկ գրեցին, ոչ մեկ կոմենտեր գրեցին, ինձ ոչ մեկ չի կարող պարտադրել, ես ում ատեմ, ում սիրեմ, հենց կոնկրետ օրենքում նշված է, որ ռազմահայրենասիրական կառույցներում չի կարելի, հասարակական կազմակերպությունում չի կարելի ատելություն սերմանել, նախ ես այդ անգրագետ իմբեցիլներին ասեմ, որ ռազմահայրենասիրական կառույցներում սովորեցնում են հայրենասիրություն և ռազմական գործ, չեն թունավորում ոչ մեկի, եթե դուք հեռու եք այդ ամեն ինչից և ձեր կիսագրագետ ուրեմն բաներում, կաբինետներում վերնգած
Ուրեմն պորնոֆիլմեր եք նայում, մարիխուանա եք ծխում եւ այդ կայֆերի տակ, չգիտեմ ինչ նոր հիմար ցնդաբանություններ եք բերում, հա ինչ որ չոր նավահանգիստ, թաց չորանոց, չգիտեմ, հա տեղ մեր կապարուհի, բայց ինչ որ սենց օրենքներ եք բերում, այդ չի նշանակում, որ այդ ամեն ինչ մենք պետք է կուլ տանք։ Այսպիսի մեծ սարսափելի հիմար իրավիճակ ու դատելու են, կարծում եմ, շպիոններ կներդում են այդ ռազմահերենասիրական կազմակերպություններում և կփորձեն դատել բոլոր են մարդկանց, ովքեր հայրենասիրություն են սերմանում, հայրենասիրություն են տարածում, չեմ զարմանա, որ շատ շուտով արգելվեն հայրենիք, հայրենասիրություն, պաշտպանություն, ինչու ոչ հարցակում, ինչու ոչ զենքին տիրապետել, սիրել, ծնող, այսպիսի աստված, չեմ բացառում, որ այս բարերը շուտով նույնպես արգելվեն, որովհետև մենք անջատել ենք մեր ուղեղները և հրաժարվում ենք միացնել, ահա այսպես պարոն Հուշան։ Մարինա, շատ շնորհակալ եմ քեզանից, որտեվ այսօր շատ կարևոր է քեզ հետ զրուցելը։ Ինչպես միշտ դու դարձյալ մեզ անկեղծ էիր, պարզ, թափանցիկ, ես կարծում եմ, որ առաջ եկայեմ նույն ոճով մենք շարունակելու ենք մեր երկխոսությունը, քեզ ուզում եմ մաղթել առողջություն, հաջողություն, գիտեմ, թե որքան ես իսկապես տարապում այս իրավիճակի ձեռքին, բայց սա է մեր կյանքը, մենք պիտի պատրաստ լինենք ամեն ինչին, քեզ մաղթում եմ ամենայն բարին։ Շատ շնորհակալ եմ, պարոն Հուշան, ձեզ էլ առողջություն եմ մաղթում, մենք անհամբեր սպասում ենք։ Որպես վերջաբան ուզում եմ մեր հայրենակիցներին ասել, որ ամեն ինչ լավ է լինելու, որովհետև ես տեսնում եմ, որ այո, մարդիկ տակից են գործանում, շատ ենք մենք, մեր տեսակը շատ-շատ է, ես ուզում եմ, որ բոլորը ուշքի գաք և վերադառնաք ձեր հայի տեսակին, այո, ես ասել եմ ու կրկնում եմ, որ մեր երկրում վերանալու է թուրքի տեսակը, այո, մորթ լինելու է, այո, այդ տեսակը, որ չի գիտակցում ինչ է կատարվում, իրենք ոչնչանալու է ժողովուրդ, այդ բալաստը մեզ պետք էլ չի, ինձ կներեք, այդպես եմ ասում, ես այն գիտակից մարդուն եսի նկատի չունեմ, որտեվ գիտակից արդեն թեկուզ այս պահին, ով որ չի գիտակցում, եթե ես իմ չար խոսքերից, ես իմ դաժան խոսքերից հետ կգա, ուշքի կգա, ես դրա համար են շատ ուրախ եմ, մեր տեսակը հաղթելու է, հերներն անիծելու ենք, չմտածեք, մենք իրական շատ ուժեղ ենք, մնում է համախմբվենք, մնում է միասնական լինենք, մնում է այս անտեր քաղաքականությունը մի կողմ թողնենք, վերջ, ասել եմ ու ասում եմ, էլ չկա քաղաքականություն, մեզ անհրաժեշտ է ազգային միասնություն, ճիշտ ճանապարհին ենք, լավ եղեք, սպասում ենք պարոն Հուշան։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, մենք հերթական անգամ ուղիղ կապով զրուցում էինք մեր հայտնի բժիշկ նեյրովիրաբույժ Մարինա Խաչատրյանի հետ, սպասեք նրան առաջիկայում ևս, իսկ այսօր այսքանը, ցտեսություն։